եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, որ վերադարձությունները նախամարում։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանի այցը Վրաստան ավարտվել է։ Երեկ կայացել է նրա հանդիպումը Վրաստանի նախագահի հետ, որից հետո Խաչատուրյանը եւ Զուրաբիշվիլին հանդես են եկել հայտարարությամբ։ Նախագահը հանդիպել է նաեւ հայ հասարակական եւ մշակութային գործիչների հետ։ Նախատեսվածից բարձր տնտեսական աճ, անցած տարվա տվյալներով հարկեր հնա պատմական ցուցանիշ է գրանցվել։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում մասնակցել է բյուջե 2021-ի կատարողականի քննարկմանը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում 2021 թվականի կատարողականը կազմել է 99.4%, իսկ 2022-ի մասով գերատեսչություն արդեն առաջարկություններ ունի։ Արտակարգ իրավիճակների նախարարի ճեպազրույցը։ Ներքաղաքական անցուդարձ, Արցախի խնդրի կարգավորում, հայ-ադրբեջանական հարաբերություններ։ Լրագրողների հարցերին պատասխանել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նոր ֆինանսավորում, նոր հնարավորություններ։ Team Telecom Armenia-ն ֆինանսավորվել է $45 million. Այս գումարն ուղղվելու է Հայաստանում գերարակ ինտերնետի հասանելիությունն ապահովելուն և թվային տնտեսությունը հզորացնելուն։ Համահայկական մանկապատանեկան նկարչական մրցույթ փառատոնի արդյունքներն արդեն հայտնի են։ Ինքնաճանաչում Էրեբունի խորագիրը կրող փառատոնի մասնագիտական հատուկ հանձնաժողովի կողմից ընտրված լավագույն աշխատանքները կներկայացվեն Գեղագիտության ազգային կենտրոնի թանգարանում։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանի այցը Վրաստան ավարտվել է, սա Խաչատուրյանի առաջին պաշտոնական այցն էր մեր հարևան և բարեկամ երկիր։ Երեկ կայացել է նրա հանդիպումը Վրաստանի նախագահի հետ, որից հետո Խաչատուրյանը և Զուրաբիշվիլին հանդես են եկել հայտարարությամբ։ Հայ-վրացական հարաբերությունների համար տարին առանձնահատուկ է եղել։ Լրացել է երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-րդ տարեդարձը, սակայն երկու երկրների բարեկամությունն ունի հազարամյակների պատմություն։ Հայաստանը մեծ կարևորություն է տալիս հարևան Վրաստանի հետ հարաբերությունների շարունակական զարգացմանն ու ամրապնդմանը, որի համար առկա են բոլոր նախադրյալները։ Գովունակությամբ պետք է նշեմ, որ պատմամշակութային հարաբերության և նույնական արժեհամակարգի վրա խարսված երկու եղբայրական ժողովուրդների ավանդական բարեկամական հարաբերությունները հետևողական աշխատանքի և սերտ համագործակցության շնորհիվ շարունակում են ավելի ամրանալ, դրանով իսկ ամուր նախադրյալներ ստեղծելով հետագա համագործակցության և պետականաշինության համար։ Վրաստանի նախագահի հետ բավական հագեցած քննարկումներ են եղել հանդիպումից հետո, հայտարարեց Հայաստանի նախագահը։ Մասնավորապես քննարկվել են ենթակառուցվածքային ծրագրերի վերաբերյալ հարցերը, որոնք միտված են ապահովելու տրանսպորտային և հաղորդակցության միջազգային նախագծերում անհրաժեշտ ներգրավվածությունը, ինչպիսիք են Պարսի ծոծ Սևծով միջազգային տրանսպորտային միջանցքները։ Վերահաստատել ենք մեր հանձնառությունը պահպանելու առկա բազմաբովանդակ հարաբերությունների բարձր մակարդակը և առավել հարստացնելու համագործակցության օրակարգը։ Այս շրջանակներում նախնական մեր խոսակցության մեջ հատկապես կարևորել ենք բարձր տեխնոլոգիական բնագավառում մեր համագործակցությունը, որովհետև մեր կողմից էր գնահատվեց միասին, որ մեր երկրների զարգացման ապագան միայն դա կարող է լինել։ Մենք մեր տարածաշրջանային հնարավորությունները և համատեղ համագործակցությունը մեծ հնարավորություն կտան նաև հաջողություններ ձեռք բերել, ինչու չէ նաև մեր փորձը փոխանակել, որտեղ ամեն մեկս այդ բնագավառում մեր յուրահատուկ ճանապարհն ենք ընտրել։ Ես կարծում եմ, որ մեր հետագա համագործակցությունը այդտեղ կարող է մեզ և Վրաստանիներ հնարավորություն տալ ավելի արդյունավետ ուղի ընտրել։ Անշուշտ մեր հանդիպման ժամանակ նաև երկրորդ մոլորակարգից զատ անդրադարձել ենք նաև անվտանգային, քաղաքական և տարածաշրջանային նշանակության հարցերի։ Վահագն Խաչատուրյանը վստահություն հայտնեց, որ քննարկված հարցերն իրենց արդյունքները կունենան, նոր որակ և բովանդակություն հաղորդելով հայ-վրացական հարաբերություններին։ Մկրտիչ Իսրայելյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ լուրեր, Վրաստան։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն այցելել է Հովհաննես Թումանյանի մշակութային կենտրոն, որտեղ հանդիպել է մի խումբ հայ հասարակական և մշակութային գործիչների հետ։ Հանդիպմանն անդրադարձ է եղել Հայաստանի ներքաղաքական իրավիճակին, տարածաշրջանային անվտանգությանը։ Նախագահ Խաչատուրյանը պատասխանել է նաև հանդիպման մասնակիցների հարցերին։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը նաև հանդիպել է Վրաստանի խորհրդանի նախագահ Շալվա Պապուաշվիլիի հետ։ Վրաստանի խորհրդանի նախագահը նկատել է, որ մեր երկրների միջև եղած դարավոր բարեկամությունը ամրապնդվում է նման բարձր մակարդակի այցերով։
շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության և հյուրընկալության համար։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը նշել է, որ Հայաստանը բարձ է գնահատում և մեծապես կարևորում է հայ-վրացական հարաբերությունները։ Հանդիպանը առանձնահատուկ կարևորվել է Հայաստանի և Վրաստանի միջև եղած հատուկ բարեդրացիական հարաբերությունների հետագա զարգացման և ընդլայնման անհրաժեշտությունը։ Հանդիպան ավարտին Վահագն Խաչատուրյանը գրառում է կատարել Վրաստանի խորհրդանի պատվավոր հյուրերի գրքում։ Մի բանը կարևոր, ուղղակի պաշտոնական այս հանդիպումները մի նպատակ են հետապնդում, որպեսզի մենք խնդիրների ընդհանուր շատ խնդիրներ ունենք, ամեն անգամ այդ հանդիպումների ժամանակ այդ խնդիրների մասին քննարկում և քննարկումը անմիջական ընդնորդում է տեղի ունենում, մենք որևիցե հարցի հետ կապված սահմանափակում չունենք, դա կառավարությունը, վարչապետը ինքը այդպիսին է դրվածքը, այդպիսին է դրել և համոզված եմ մեր քաղաքացիների ժամանակ ընթացքում կզգան, որ մենք այնքան ենք իրար հետ արդեն ինտեգրվել, որ այդ սահմանի անցնելն էլ շատ պայմանական կլինի, մեր այստեղ գտնվելը կամ Վրաստանի քաղաքացիների Հայաստանում գտնվելն էլ շատ պայմանական կլինի, այսինքն ամեն ինչ հեշտացնենք, որպեսզի ընդհանուր խնդիրները կարողանանք միասին լուծենք, ձևի համար չեմ ասում, հավատացեք, ոնց որ նույն խնդիրներն ա, նույն պրոբլեմներն ա, կյանքի կեսա մակարդակի էական տարբերություններ չկան, բայց միասին, որ հարցերը կարող ենք լուծել, հարցեր քննարկել, սկսած տրանսպորտային ասենք խնդիրները, որ ունենք, հիմա իրար հետ պետք է այդ հարցը լուծենք, նույն կամուրջի կառուցման հետ կապված հիմա ավարտում ենք, երի միասին ենք անում ու նոր ծրագրեր, այնպես որ հիմնական նպատակը գտնենք այն ընդհանուր խնդիրները կամ մեր համագործակցության եզրերը, որոնք միասին կարող ենք անել։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում 2021 թվականի կատարողակը նկազմել է 99.4%, իսկ 2022-ի մասով գերատեսչությունը արդեն առաջարկություններ ունի։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտնել է արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը։ Նա անդրադառնալով մամուլում շրջանառվող լուրերին այն մասին, թե իբր գերատեսչությունում փոխնախարար Արմեն Գասպարյանը ավելի շատ նախարարի կարգավիճակ ունի, քան ինքը, նկատեց, նախարարությունում չի կարող լինել երկիշխանություն, բացի այդ, իրենք մտերիմ են ավելին գնդապետի փոխնախարար նշանակվելու հարցում, իր ներդրում ունի նաև Փամբուխչյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում նախարարի կարգավիճակ ունի մեկ հոգի, ով նշանակվում է նախարար, իսկ մնացած բոլոր ծառայությունները կարևոր ծառայություններ են, և փրկարար ծառայությունը կարելի ասել արտակարգ իրավիճակների նախարարության ողնաշարն է, և մենք սերտ համագործակցություն ունենք, այսինքն հակառակը կարող լինել փրկարար ծառայության տնօրենի հետ, եթե այդ գրված հոդվածին հոդվածով առաջնորդվենք, բայց փրկարար ծառայությունը արտակարգ իրավիճակների նախարարության ողնաշարն է, այսինքն կազմում մոտ 90%-ը, թե անձնակազմում և թե գործառույթներով, և ըստ այդմ կարող է ուղղակի այդպիսի տպավորություն լինել, բայց այդպիսի բան չկա։ Թողարկման երկրորդ հատվածում առաջարկում ենք դիտել ներքաղաքական անցուդարձ, Արցախի խնդրի կարգավորում, հայ-ադրբեջանական հարաբերություններ։ Լրագրողների հարցերին պատասխանել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նոր ֆինանսավորում, նոր հնարավորություններ։ Թիմ Տելեկոմ Արմենիան ֆինանսավորվել է $45 միլիոն, այս գումարն ուղղվելու է Հայաստանում գերարակ ինտերնետի հասանելիություն ապահովելուն և թվային տնտեսությունը հզորացնելուն։ Համահայկական մանկապատանեկան նկարչական մրցույթ փառատոնի արդյունքներն արդեն հայտնի են։ Ինքնաճանաչում Էրեբունի խորագիրը կրող փառատոնի մասնագիտական հատուկ հանձնաժողովի կողմից ընտրված լավագույն աշխատանքները կներկայացվեն Գեղագիտության ազգային կենտրոնի թանգարանում։ Շարունակում ենք թողարկումը։ Դիմադրություն շարժման անդամներն այսօր առավոտյան կրկին հավաքվել էին Ֆրանսիայի հրապարակում և երթ սկսել։ Երթով կրկին գնացել արտգործնախարարություն ու տարբեր բուհեր, ինչ որ պահանջներ ներկայացրել, ապա վերադարձել հրապարակ։ Իսկ երեք նրանք շրջափակել էին կառավարության 3-րդ մասնաշենքը։ Այնտեղ դիմադրության շարժման անդամների և ոստիկանության միջև տեղի էր ունեցել հրմշտոց, որի հետևանքով 4 քաղաքացի տեղափոխվել էին հիվանդանոց, նրանցից 2-ը ոստիկանության ծառայողներ էին։ Իսկ այսօր հայտնի է դարձել, որ հարուցվել է քրեական գործ կառավարության մասնաշենքի դիմաց զանգվածային անկարգություններ կազմակերպելու և դրանց մասնակցելու դեպքի արդիվ։ Հավաքի կազմակերպիչները ճեղքել են ոստիկանական պատը և ներխուժել մասնաշենք, չենթարկվելով ոստիկանների պանջներին, սկսել են զանգվածային անկարգություններ հրել և հարվածներ են հասցրել նրանց և այդ կերպ բռնություն գործադրելով վերջիններիս նկատմամբ ճեղքել են պատնեշը, կոտրել մասնաշենքի դռներն ու ապակիները, մուտք գործել շենքի նախասրահ։ Այս պայդրությամբ կազմակերպակալված 8 անձ նախաքննությունը շարունակվում է։
Երևանում տեղի են ունենում ցույցեր, հավաքներ, ուստի մարզերից եկած ոստիկանները հասարակական կարգ են պահպանում, այս մասին էլ այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է ոստիկանության պետի տեղակալ Վարդան Մովսիսյանը։ Նա վստահեցրել է, ոստիկանները պարգևավճարներ պարգևատրվել են մայիսին, իսկ ապրիլին ոչ բացի այդ պարգևավճար ստացել են բոլորը, ու դա պայմանավորված չէ Երևանում տեղի ունեցող ակցիաներով։ Ոստիկաններին բացի ամսական հավելավճարներից օրենքով սահմանված կարգով կարող են տրվել նաև պարգևավճարներ մեկ դրույքաչափով։ Օրենքով տրամադրվող հավելավճարները կազմել են մոտ 2.5 միլիարդ դրամ։ Ներս 2014 թվականից սկսված կառավարության որոշումով ոստիկանության ծառայողները օրենքին սահմանված կարգով պարգևատրվում են ստանում։ Մեկ անգամ, եղել, երկու անգամ, դա է։ Նա տարիներ են եղել, նույնիսկ 3 անգամ մեկ դրույքաչափով, օրինակ 18 թվականին 3 անգամ ոստիկանությունը պարգևատրվել է, 2 անգամ ապրիլ ամսին, 1 անգամ արդեն հեղափոխությունից հետո։ Նման պարգևատրումներ եղել են եւ 19, եւ 20, եւ 21 թվականների ընթացքում։ Դա գործընթացա, որը իրականացվում է ոստիկանությունում, օրենքին համապատասխան, եւ բոլոր պարգևավճարների հետ միասին միջին աշխատավարձը ոստիկանի կազմում է զուտով մոտ 218,000 դրամ տարեկան։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն այսօր լրագրողների հետ ճեպազրույցում ներողություն է խնդրել քաղաքացիներից փողոցում ակցիաներ իրականացնող խորհրդարանական ընդդիմության գործողությունների համար, նշելով, որ այդ անբովանդակ շարժումն արդեն սպառել է ինքն իրեն, սակայն դրա առաջնորդներն արհեստական օրակարգերի ու ագրեսիվ գործողությունների միջոցով փորձում են հնարավորինս երկարաձգել այն իրենց խայտառակված դեմքը փրկելու համար։ Սիմոնյանն անդրադարձել է նաև հայ-ադրբեջանական բանակցությունների վերաբերյալ հարցերին, մանրամասները տեսանյութում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը մտադիր է առաջիկայում դիմել ազգային ժողովի խորհրդին ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներին մանդատից զրկելու հարցով։ Ես տրամադրված եմ այդ հարցով դիմել բանի խորհրդին, ազգային ժողովի խորհրդին։ Ընդհանուր առմամբ որոշում չկա, ես ուզում եմ ֆիքսենք, որ որոշում չկա, ես խոսում եմ իմ տրամադրվածության մասին եւ կարծում եմ, որ չի կարելի երբ ուզենալ գալ նիստի, երբ ուզենալ չգալ, առավել եւս որ կոնկրետ նշված պատգամավորները, որը մամուլում տեղեր գտել, արդեն վաղուց անցել են թույլատրելի սահման։ Խորհրդարանի ղեկավարը համոզված է, փողոցում իբրև փրկության օպերացիա իրականացնող ընդդիմությունը արդեն սպառել է իրեն, մինչդեռ արհեստական օրակարգերի միջոցով փորձում է երկարաձգել այդ անբովանդակ շարժումը։ Այն, որ Իշխան Սաղաթելյանը ամեն անգամ բեմից ինչ-որ բաներ ժամանակներ ասում, այս ժամանակ չեմ ասում, հետո ասում 72 ժամ, 72 ժամը հոհանկարծակի չեմ ասում, օրեր մնացին, ժամեր մնացին, մի քիչ էլ դիմացեք, մի քիչ էլ, իրենք չեն հասկանում, որ իրենք հենց այդ բարերով իրենց մատնում են, որ տուպիկի առաջ են կանգնած և փորձում են հիմա այդ տուպիկից ինչ-որ ելք գտնեն, բայց ամեն անգամ իրենց երթերը, ցույցերը, ելույթները, երեկվա ելույթները ոստիկանների մասին լսելով ես ուղղակի ապշում եմ, թե ոնց կարելի է անընդմեջ ընդդիմության կողմից արված 20-30 տարվա սխալների ցիկլի մեջ մնալ ու կրկնել։ Ալեն Սիմոնյանը ընդդիմության փոխարեն նախ ներողություն խնդրեց քաղաքացիներից, որ նրանց ակցիաների պատճառով ստիպված են լինում խցանումների մեջ մնալ և տեղաշարժման դժվարություններ կրել, ապա նաև հորդորեց մի փոքր էլ դիմանալ, շոուն շուտով կավարտվի։ Հունիսի 3-ին ընդդիմությունը նախաձեռնել է արտահերթ նիստ անցկացնել, որին, ինչպես արդեն հայտնի է, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը չի մասնակցելու։ Սիմոնյանը այդ նախաձեռնությունը համարեց ընդդիմադիրների հերթական անհաջող փորձը, ստեղծված իրավիճակից ելք գտնելու համար։ Նրա խոսքով դա կեղծ գործընթաց է, որը միտված է սեփական դեմքը փրկելուն, քանզի փողոց դուրս գալիս հայտարարել էին, թե խորհրդարան այլևս չեն վերա դառնալու։ Իրենք իրենց թույլ են տալիս ասել, որ վարչապետը եւ այսօրվա իշխանությունը լեգիտիմությունը կորցրել են, բայց ակնհայտ է, որ այդ
լեգիտիմության խնդիր այսօր հենց իրենք ունեն, որովհետև հենց այդ նույն ժողովուրդը, նույն 21%-ը այսօր դրա նույնիսկ 2%-ը իրենց չի աջակցում, փողոց դուրս չի գալիս, սա վերածվել է մարդկանց ներվայնացնելու, խցանումներ ստեղծելու ինչ-որ մանիայի, և իրենք գտնվում են, ակնհայտ է, դա բոլորը գիտեն, իրենք գտնվում են շատ ծանր կացության մեջ, որովհետև կներեք այս արտահայտությանս համար, ժողովրդական քաղաքային արտահայտությանս համար, իրենք մնացել են իրենց պրիոմի տակ։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցով հայ-ադրբեջանական բանակցություններին, ապա Սիմոնյանը նշեց. Արցախի խնդիրների հետ կապված, Արցախի բանակցությունների հետ կապված բոլոր գործընթացները մաքսիմալ թափանցիկ են արվում։ Ինչի եմ ասում մաքսիմալ, որովհետև կան ինչ-որ բաներ, բնական է, չես կարող ինչ-որ պահի սկսած ասել, որպեսզի բանակցային պրոցեսը չխաթարվի, բայց ընդհանուր առմամբ մեր ժողովրդին ամեն ինչ ասվում է, և վարչապետը բազմիցս ասել է, որ որևիցե գործընթաց, որը չի ներառի Արցախի կարծիքը, որը որ չի ներառի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կարծիքը, չի լինելու և չկա։ Եկեք այդ ընդդիմության ասելիքը, այդ խոսքը մեկ ընդմիշտ ֆիքսենք, որ դա ընդամենը իրանց համար, իրանք իրանց համար ստեղծած իրավիճակից դուրս գալու պատրվակա։ Այս առումով որևէ այլ մեկնաբանություն ազգային ժողովին նախագահը չտվեց, ընդգծելով, որ լինելով իշխանության ներկայացուցիչ, իր հայտարարությունները կարող են ազդեցություն ունենալ բանակցային գործընթացի վրա և սահմանափակել հայկական կողմի բանակցային հնարավորությունները։ Ուստի հաշվի առնելով այս հանգամանքը, այս առումով պետք է հնարավորինս զգույշ լինել։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Այլ թեմաներ, փոստային առաքանիներից հայտնաբերվել է խոշոր չափականակի 3 կիլոգրամ 680 գրամ թմրամիջոց, որի առնչությամբ հարուցվել է քրեական գործ։ Հանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության Պետականի Կոմիտեի Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Որպես Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության և արևմտյան մաքսատուն վարչության աշխատակիցները համատեղ Հայփոստ ընկերության փոխանակման կենտրոնում Ավստրալիա ուղարկող միջազգային երկու առաքանիների նկատմամբ իրականացել են մաքսային տեսազանում։ Այնուհետև կատարվել է զնում և Հայաստանի Հանրապետությունից Իրան Իսլամական Հանրապետության քաղաքացու անունից դեպի Ավստրալիա ուղարկող միջազգային փոստային առաքանիներից յուրաքանչյուրի միջից հայտնաբերվել է մեկական արծաթագույն լիսեռ։ Հիշալ առաքանիների միջից հայտնաբերված երկու արծաթագույն լիսեռները հատուկ գործիքների միջոցով կտրելու և մասնատելու արդյունքում դրանց միջից հայտնաբերվել է 3 կիլոգրամ 680 գրամ ընդհանուր քաշով ափիոն տեսակի թմրամիջոց, որի շուկական գինը գերազանցում է 200,000 ԱՄՆ դոլարը։ Փաստի արդիվ Պետական Եկամուտների Կոմիտեի քնչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 267.1 հոդվածի հանցագործության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Համահայկական մանկապատանեկան նկարչական մրցույթ փառատոնի արդյունքներն արդեն հայտնի են։ Ինքնաճանաչում Էրեբունի խորագիրը կրող փառատոնի մասնագիտական հատուկ հանձնաժողովի կողմից ընտրված լավագույն աշխատանքները կներկայացվեն Գեղագիտության ազգային կենտրոնի թանգարանում հատուկ ցուցադրությամբ։ Ձերբերված գիտելիքներն ու տպավորությունները մասնակիցները կամբողջացնեն արվեստի ժամանակակից ուղղություններով ստեղծված աշխատանքների տեսքով։ Հունիսի 1-ին երեխաների պաշտպանության օրը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և Հենրիկ Իգիթյանի անվան Գեղագիտության ազգային կենտրոնը Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի հետ համատեղ այցելուներին կներկայացնեն գեղանկարչության, կիրառական դեկորատիվ արվեստի գործեր, որոնք հայկական մանկապատանեկան նկարչության ամենամյա մրցույթ փառատոնի լավագույն աշխատանքներն են։ Ցուցահանդեսը նվիրված է Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանին և այնտեղ ներկայացված Վանի թագավորության հնագիտական ժառանգությանը։ Նմանատիպ բազմամեդիա նախագծերը, ինչու՞ չէ նաև մեր, հա, այս նոր ցուցադրությունը երեխաների աչքերով, հա, մեր պատմական ժառանգության ներկայացումը հենց նպաստում են մաքսիմալ, որպեսզի մեր եւ այդ ժառանգությունը հանրահռչակվի եւ նաեւ հետաքրքիր մոտեցումներով հանդիսատեսը ուշադրություն դարձնի մեր ունեցածին։ Այսօր առավել քան երբևէ կարևոր է վերադառնալ մեր արմատներին, խորությամբ անդրադառնալ հայոց պատմությանը։ Այս է պատճառը, որ 2022 թվականին համահայկական մանկապատանեկան մրցույթ փառատոնը անցկացվում է Ինքնաճանաչում Էրեբունի խորագրի ներքո։
Այն ևս մեկ առիթ է բացահայտելու սեփական ինքնության ակունքները և ինքնաճանաչությամբ ստանալու ստեղծագործական նորաստակներ։ Մրցույթ փառատոնի մասնակիցները 6-ից 18 տարեկան արվեստասեր և ստեղծագործական շնորք ունեցող հայ մանուկներն ու պատանիներն են ամբողջ աշխարից, Հայաստանից, Արցախից և Սփյուռքից։ Բավական պարզ մաչելի ձևով մենք ծանոթացրել ենք հնավայրերին, գիտեք նաև շատ հաճախ դրանք բավարար չեն, դրա համար նաև իրականացվել են հատուկ դասընթացներ, եռաչափ վերակազմություններն են ցուցադրվել հնավայրերի, ինքս պատիվ եմ ունեցել կենտրոնի սաների համար ուրարտական սեպագրերի վերծանման վերաբերյալ և նաև սեպագիրը տարական կերպով ընթերցելու վերաբերյալ հատուկ վարպետաս դասեր ունենալ։ Այս կրթական հետազոտական և ստեղծագործական նախագծի արդյունքների ամփոփումը ցույց տվեց, որ այսպիսի միջոցառումները պետք է շարունակական լինեն և ազդակ հանդիսանան նոր գործակցությունների համար։ Հանրահայտ շվեցարական Պաուլ Կլե կենտրոնը, որը նույնպես երեխաների արվեստային կրթությամբ է զբաղվում և երեխաների արվեստն է ներկայացնում, անցյալ տարի ներկայացուցիչները այստեղ էին Հայաստանում, ծանոթացանք և պայմանավորվածություն ձեռք բերեցինք այս ամռանը մեկ ամիս վարպետության դասերի շարք անցկացնել իրենց մասնագետների և մեր մասնագետների հետ համատեղ հայ երեխաների համար, ոչ միայն Երևանում, նաև մարզերում, մեր մասնագիտական խումբը լինելու է Վանաձորում և Գորիսում։ Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանը բավականին ակտիվ աշխատանքներ է տանում ոչ միայն մեր հայրենակիցների, այլև զբոսաշրջիկների հոսքը տարբեր հնագիտական վայրերում ավելացնելու ուղղությամբ։ Մի քանի օր ընդամենը առաջ, մայիսի 28-ին, նաև Շենգավիթի, ուրեմն ստեղծագործական կենտրոնի, նաև աջակցությամբ հետ համագործակցությամբ, այնտեղ իրականացվեց բավական գեղեցիկ միջոցառում և երաժշտություն, և ազգային երգ, և պեղումներ, և այլն, և մոտավորապես, եթե չեմ սխալվում, 300 երեխա էր եկել մասնակցելու այս կարևոր միջոցառմանը։ Թեև հիմա մարդկանց ընկալումը պատմահնագիտական նշանակություն ունեցող մշակութային վայրերի նկատմամբ փոխվել է, սակայն այս ոլորտում անելիքները դեռ շատ են։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Անցնենք միջազգային լրահոսին, ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ հեռախոսազրույց են ունեցել Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտինը և Իլհամ Ալիևը։ Նրանք քննարկել են Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ երկկողմ պայմանավորվածությունների կատարումը, շեշտը դնելով տարածաշրջանում խաղաղ կյանքի հաստատման և կայունության ամրապնդման հետ կապված կոնկրետ հարցերի լուծման, տնտեսական կապերի և տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման վրա։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտնել է, որ հունիսի 8-ին Թուրքիա կայցելի Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը։ Լավրովի հետ Թուրքիա կայցելի նաև ռազմական պատվիրակություն։ Չավուշօղլուն նաև հայտարարել է, որ Անկարան չի միանա ուկրաինական պատերազմի հետ կապված Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին, քանի որ դրանք բացասաբար են անդրադարձել Թուրքիայի վրա։ Իդեպ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ հեռախոսազրույցի ժամանակ ասել է, որ ցանկանում է հանդիպել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Սևերոդոնեցկում ծանր մարտեր են ընթանում ըստ ուկրաինացի պաշտոնյայի մարտերն ընթանում են քաղաքի փողոցներում։ Քաղաքային իշխանություններն ավելի վաղ հայտնել էին, որ Սևերոդոնեցկի ենթակառույցները 100%-ով, իսկ բնակելի շենքերը 90%-ով ավերվել են ռուսական հրետակոծությունների հետևանքով։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը հայտարարել է, որ Ռուսաստանի նկատմամբ նավթի էմբարգոյի վերաբերյալ համաձայնություն չկա։ Հայտնի էր դարձել, որ Եվրոպական խորհուրդը որոշել է դրուժբախողովակաշարով ռուսական հում նավթի և նավթամթերքի ներմուծման արգելքը չներառել պատժամիջոցների 6-րդ փաթեթում։ Այդուհանդերձ, փաստաթուղթը ներառում էր ծովային ճանապարհով հում նավթի մատակարարման էմբարգո։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Եվրամիության դեսպաններին չի հաջողվել փոխզիջման հասնել Ռուսաստանի դեմ նավթային էմբարգոյի ավելի մեղմ տարբերակի վերաբերյալ։ Թուրքական լիրան շուրջ 5 ամսվա հարաբերական կայունությունից հետո կրկին անկում է ապրում։ Մայիսին լիրան դոլարի նկատմամբ արժե զրկվել է 9%-ով, իսկ տարեսկզբից ի վեր արդեն 20%-ով։ Չինաստանի ժողովրդահազատագրական բանակը Թայվան կղզու ափերի մոտ է ուղարկել 30 մարտական ինքնաթիռ։ Այս մասին հայտնում է կղզու պաշտպանության նախարարությունը։ Ավիացիան մուտք է գործել կղզու հակաօդային պաշտպանության նույնականացման համակարգ։
Կապիկի ծաղիկից մահվան առաջին դեպքն է գրանցվել Նիգերիայում, ընդհանուր առմամբ երկրում հիվանդացել է 21 մարդ, հայտնում է հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման տեղական կենտրոնը։ Նիգերիայի բնակչությունը գերազանցում է 210 միլիոնը, այս ցուցանիշով Աֆրիկայի ամենամեծ երկիրն է, իսկ աշխարհում 6-րդը։ Հյուսիսային Կորեայի իշխանություններն անցած 1 օրում ի հայտ են բերել ավելի քան 96,020 մարդու ու մոտ դրսևորվել է տենդի ախտանշաններ։ Կորոնավիրուսի տարածման ֆոնին նման դեպքերի ընդհանուր թիվն ապրիլի վերջից կազմել է ավելի քան 364 միլիոն։ Այսքանն էինք առանձնացրել հրահոսից, գլխավոր ժամի համար վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս ցտեսություն։